Ողջույն իմ հայրենատեր հայրենակիցներին, խնդրում եմ շտապ միանալ ուղիղ եթերին, տարածեք, սպասենք մեր հայրենակիցները միանան։ Կարող ենք սկսել, քանի որ ժամանակի սղություն ունենք, իրադարձություններ է տեղի ունենում, զարգացումներ անկանխատեսելի, ինչ որտեղ նաև կանխատեսելի, բայց այս աստիճան լրտի զարգացումներ չեն սպասում։ Իմ հայրենատեր հայրենակիցներ, դուք երեկվա իմ լայվը տեսաք, խնդիրների մասին ես բարձրաձայնեցի, այսօր առավոտյան ես հիմա ինչ եմ ուղիղ եթեր մտել, որովհետև շատ ում եղբայրը հանդիսանում է առաջին Ներողություն, ում եղբայրը հանդիսանում է առաջի բանակային կորպուսի շտաբի պետը, Հարազատ եղբայրը, շատ նեղված էր, ահավոր նեղված էր երեկվա իմ լայվից, լսեց բոլոր հարցադրումները, բոլոր պատասխանները, կապված երեխեքի ջուր չունենալու հետ, մյուս խնդիրների հետ, ու շատ ծանր էր տարը և պարզվեց, որ վերևներից հոգնա են նշանակել, կլիզմա են արել, թե խի են տիրապետում այդքան ինֆորմացիային, որ նատել լայվով տեղեկացնում են զինվորի վիճակը ոնց է։ Նայեք ինչ է ասում բրիգադի հրամանատարը, գնդապետ, ասում է, որը դիրքին մոտեցել եք, դիրքի ավագը ենթարկվել է պատասխանատվության, որ ձեզ թույլատրվի մոտենաք դիրքին։ Ասում եմ լսի երիտասարդ, քո պահպանության տակ գտնվող մեր ամբողջ գյուղերը, տարածքները ունեն այս խնդիրները։ Պետական դերոշը 5 օր ճղված է, դու չես տեսել, ջուրխի չունի զինվորը։ Ինքը ասում է մենք մեքենա ունենք, մենք որոշում ենք կայացել մեզ ասել են սենց, որ մենք սենց անենք։ Մի խոսքով բոշկեքը գլորես բոլորի վրա, ուրեմն գյուղապետին, որ ես ասում եմ ձեզ, գյուղապետը, այս գյուղապետը Արավուսի պետք է ներկայացի ազգային հերոսի կոչման։ Գյուղապետի վրա հարձակվեց, որ ինչ է այս տղեկին հրավիրը բերը, պաշտպանական բնագիծս փորե, ես տեղյակ չեմ, խրամատը սխալ է փորված, ասի լսի տղա ջան, խրամատը սխալ է փորված, նա գյուղապետ մարդ է, նա զինվորական չի։ Դու ես բրիգադի հրամանատարը, գայ դու ժամանակին փորեիր ու ճիշտ փորեիր։ Գոնե մի հատ շնորհակալություն հայտնեք, որ մարդը իր սեփական միջոցների հաշվին տրակտորա բերը, մենք մեր կյանքը վտանգելով, թողնելով տուն-տեղ, այսօր եկել ենք, այս գյուղն ենք պաշտպանում, եկել հարձակվել եք համայնքապետի վրա։ Շատ լարված իրավիճակ ստացվեց, մի խոսքով վերջում պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ նայեք արդեն 4 անգամ համայնքը ներկայացրել է ցուցակներ, որ մարդկանց ցուցակագրեն, վարձատրեն, մարդիկ գան պոստեր փակեն։ Հետ պատերազմյան ամբողջ շրջանում արդեն 4-րդ անգամ ցուցակա ներկայացրել, ցուցակները չի հաստատվում։ Մարդը չի հրամանագրվում, որ գա այս պոստերը պահի։ Ասեց ես խոսք եմ տալի, դա կանեմ։ Խոստացավ, որ գնալուց արդեն մեր մարտական դիրքը լքելու ժամանակ, որոշեց, որ ասեց գյուղապետին տանում եմ տուն։ Ճանապարհին, ինչ պարզվեց հետո, մեր մարտական դիրքից մինչև գյուղապետի տուն հասնելու ժամանակ, գյուղապետը այդ խոսակցության ընթացքում հայհոյեց, ու ճիշտ տեղը հայհոյեց կորպուսի հրամանատարին, կորպուսի հրամանատարին հայոյեց իր ներկայությամբ, ինքը ձեն չհանեց, գնալուց, որ բոլոր պայմանավորվածությունները արդեն ձեռք բերեցին, որ համագործակցում են մեծ ստորաբաժանման հետ, այս գյուղի պաշտպանության հետ կապված ու հարակից դիրքերի հետ կապված, ճանապարհին գյուղապետին հայոյում է, իր տաբելային զենքը պահում է գյուղապետի վրա, գյուղապետը իրան գցել է մեքենայից դուրս եկել, ամբողջ Արավոտ գյուղը հելել է ոտքի։ Ամբողջ Արավոտ գյուղը հիմա հելել է ոտքի, որ իրենց գյուղապետին փորձել են առևանգել ու զենք են կիրառել։ Հիմա որպեսզի իրանց այս կեղտը մաքրեն, հիմա սվոդկա են տվել, պաշտոնապես սվոդկա են տվել, որ Արավոտ գյուղում անհայտ զինված անձինք են եկել, ես ինչ են անում։ Ուրեմն հերթական անգամ հայտարարում եմ, ամսի 14-ից Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցները տեղյակ են,
որ մանախը իր մատական ընկերներով, հրամանատարներով, խմբով նստած է Արաբուս գյուղի պաշտպանությանը։ Մենք եկել ենք ստեղ Արաբուս գյուղի համայնքապետի, գյուղապետի, ուրեմն անձնական խնդրանքով, հորդորով, հրավերով, որովհետև գյուղը անպաշտպան է։ Օրինական դիմում են գրել, գրավոր դիմումը արկա է։ Խնդրել ենք մեզ տրամադրել զենք եւ զինամթերք, մենք օրինական հիմունքներով պաշտպանում ենք այս գյուղը։ Հիմա սվոտկա են տվել անհայտ անձիկ, անհայտ անձիկ զինված, անհայտ, բա որ անհայտ անձիկ եք զինված, խի չեք գալի ձերբակալում։ Հիմա նորից պաշտոնապես ասում եմ, երեք հայտարարեցի, որ գյուղի հովիվին Արավանգել էին, տանում էին, մեր հետախուզական խումբն է, սպառնացել ենք, որ մարդ կվարենք, մեր գյուղացուն հետ կբերենք, տվե աշկի տակը քանդել են։ Ֆելիքս Ավակյան, պարոնայք ուժային կառույցի ներկայացուցիչներ, Ֆելիքս Ավակյան, երեկվանից ձեզ ասում եմ, ընթաց տվեք, քրեական գործ կառուցեք, մեր քաղաքացուն, մեր գյուղացուն փորձել են արավանգել, այսինքն երկրորդ անգամ են փորձում, ինքը մնացածը կասի։ Երեք մեր հետախուզական դիտարկող խումբը միամիտ հայտնաբերել է, որ քաշ են տալի մեր հովիվին։ Սպառնացել են, որ մարդ կսկսենք, մեր քաղաքացուն հետ կբերենք, իրավունք չունենք։ Մեր հողի մեջից իր տարածքում անասուն հալածացնում, եկեք քաշ տալով տանելուց են եղել։ Տավե աշկունքը թափել են սաղ։ Հենց իմացան մարդ կսկսենք տվին, մեր հովին, մեր քաղաքացուն հետ տվեցին։ Ու այսօր եկել եք խոսում եք անհայտ զինված, եթե անհայտ զինված անձիկ եք, խի չեք ձերբակալում։ Խի չեք գալի, տնակ ես անհայտ անձիկ ով են ամսի 14-ից նստած, այս ձև եք ուզում, ես ասել եմ, չէ, ուզում են այս գյուղը տան, ես չեմ հլնելու այս գյուղից։ Ես ձեզ ասում եմ ամենայն լրջությամբ, իմ ստորաբաժանումների ներեք կոչ եմ արել, արդեն ահազանգները կան, հիմա մարդիկ ճանապարհին են, նստելու են այս գյուղում, այս գյուղը, տեղ գյուղը, խնձորեսկը, կորնիձորը, սաղ պահելու ենք, չենք տալու։ Հիմա էլ պրովոկացիա եք սարքում անհայտ զինված խումբած է նստած, քանի օր է նստած։ 14-ից տենք նոր եք սվոտկա տալի, ինչ ձեր այսօրվա կերած քաքը մաքեք, չեք կարանալ, ուրեմն պատասխան եք տալու խիփով որոշեցիք այսօր ստեի գյուղապետին արավանգել ու զենք եք քաշել վրան։ Պատասխան եք տալու, այ հիմա հրապարակային ասում եմ, գալու եք պատասխան տակ, կորպուսի հրամանատարն էլ էս ամեն ինչից տեղյակ, տեղ իշխանություններն էլ են տեղյակ, քաղաքական լսի Փաշինյան Նիկոլ, լսի, սուկա, երեկվա լայֆս ծանր ես տարել, գյուղապետից եք ջանքերը հանում, որ գյուղապետը զորքը բերել եմ ստեղ։ Ես կարայի մեր տղեկին ուղարկել, բայց ես եմ եկել նստել ստեղ, որտեղ ստեղ շատ զգայուն, շատ նուր փխրուն է ստեղ իրավիճակը, ամեն մի կրակոց անգամ ստեղ կարող ամբողջ իրավիճակ փոխի, մենք պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը, այս գյուղում մարդիկ են ապրում, երեխեք են ապրում, պրովոկացիա են սարքում, որ մի հատ կրակոց լինի, այս գյուղերը ավիրեն, թույլ չենք տալու, մենք պահելու ենք, այս գյուղը դառնալու են բաստիոնից է խոսում այդ կլենտ պաշտպանյալը, այսի դառնալու է Սյունիքի բաստիոնը, եթե պետք է անցնենք ռևանշի, ստեից ենք սկսելու, թող հիմա այսպես բացահայտել ասում, թող թուրքը իմանա, նեղվել եք, որ հովիվին հետ բերեցինք, շատ եք ծանր տարեք, կարող է փող էիք արել հովիվի համար նեղվակ, որ հետ բերեցինք, չկարծան տանեն, գործ հարուցեք, քաղաքացու տարավանգում է հակառակորդի զինվորը, իրա տարածքում անասուն հալածացնել, քիչ է նեղվելից, որ հասկանում է չի կարա տանի, ատենք խփենք, տվին աշկի տակը թափին, արեք նայեք, քիչ եք դատաբժշկական փորձաքննություն է նշանակում, արեք մի բան, արա իրավական գործընթաց սկսեք, մենք քաղաքացուն հարավանգում են։ Դες արխային եք ընկե, ու ուզում եք ես իմ ստորաբաժանումները հանեմ ստեից, ավելի եմ ուժեղացնելու, ես ստեից դուրս չեմ գալու։ Եթե քեզ պաշտպանյալի գիտություն, սենց բոզական քայլեր ես անում, բրիգադի հրամանատար, բոզական բաներ եք անում, որ գործեր հարուցեք, մատով չեմ կպնելու։ Սա գյուղը ոտի այել է։ Ես խնդրեցի գյուղացիներին, ես անձամբ խնդրեցի որպես հրամանատար, խնդրել եմ, որ հանգստանան կրքերը չթեժանա։ Գյուղացիները այնքան են սիրում են իրենց գյուղապետին, հելնում են ճամփեքը փագեին։ Մերում մանուկ, չհասկացայի վիժվաստեն, ինչից եք նեղվել։ Որ պաշտպանական բնագիծ ենք սարքում, օրը գիշեր չենք քնում, խրամատներ ենք սարքում, որ այս գյուղը պաշտպանվի, դրանից եք նեղվել, անկախատեսելի, այո, ես ձեր համար միշտ ելնել եմ անկախատեսելի, ես ձեր շունչն եմ, ես ձեր արտաշունչն եմ, դուք չեք շնչելու առանց ինձ, չեք արտաշնչելու առանց ինձ, էդ եք ուզում, հիմա վայել եք էդի, սենց հասկացա ազգադավության աստիճան եկա, դավաճանության աստիճան, դուք դասական օրինակ չեք, դուք բացառիկ բոզի տղեկի հավաքածու եք, Արաբոտմանից սա գիշեր չենք քնել, եկանք 10 րոպե քնենք ղրգիր կորպուսը վրեկներս, զինվորականը զինվորականի պես իրան բացատրեցինք,
որ գնացեք ստեղից կամ համագործակցում եք, պահում եք այս գյուղերը կամ այդ գործ չունեք։ Սա նեղվել են, ի՞նչ եք նեղվել։ Չեղած բան ենք ասում, հենց հիմա դրոշը ճղված է, 2 ժամ, 3 ժամ։ Ոնց փոքր Հայաստանը ամեն մեկը բարեկամներ եք ունենաք։ Հենա թող նկարեն ուղարկեն նայեք դրա։ Մեկ պետական դրոշը ճղված 5 օր էտի չեք փոխում, երեխեքը ջուր չունեն, քամակներդ մռմռացել է որ ասում եմ, բա միջև այդ քամակներդ մռմռնալները հարուտեղ զանգեցի ներքին կարգով, ասի բերեք այս հարցերը լուծեք, արա։ Այսօր եկել եք բան կոնֆլիկտ եք հրահրում, իմանալով որ քսատ կասնես, թքեմ բերաններիդ մեջ, արա, ես սանիտեքսի աշխատող չեմ, ձերպես զիբիլներով զբաղվեմ, թքեմ բերաններիդ մեջ, հեռու մնացեք այս տարածքներից։ Քիչ եք տվել, էլի պայմանավորվածություն չեմ տալու, չեմ ըլնելու ստեից, կտենակ չեմ ըլնելու այս գյուղից, ինչ ուզում եք սարքեք, ծեծելու եմ, այ հիմա թազայկա ծեծելու եմ, բացայտել ասում եմ, սես պրավա գյուղապետին եք գողնում իմ մոտից տանում, արա, ինձի փաթաթվում պաչում հաջող եք անում, ասում եք հեսա բանը, կբերենք զորքը կտնենք ես կանենք, գյուղապետին ճանապարհին քֆուր եք տալի զենք եք քաշում, որում սուս մնա, ձեզ թվում է սուս կմնանք։ Նորից եմ կոչ անում, զենքի կոչ եմ անում, հեն արդեն ահագին այսօր արտական քեղը, գալիս են կամավորականները, կամավորական շարժումների հրամանատարներին, ով կարա հնարավորություն ունի, փող չկա, փող չունենք, արեք նստենք այս գյուղերը պահենք, Սյունեցին ուժեղ ժողովուրդ է, մեղք է ժողովուրդը, պետք է պահենք Սյունեցում, մեր հայն է, մեր Սյունեցին է, այսօր այս վիճակը լի, այսքան գյուղը սենց անպաշտպան թողել են քիչ է, գոնե կան մի հատ շնորհակալություն հայտնեն, եկեք գյուղապետին են գողնում տանում, զենք են քաշում վրան, այդ ում ցուցումն է, լսի Փաշինյան Նիկոլ, բոզ, եթե դու չես տվես հրահանգը ներքին կարգով, լսի այդ քո բոզական կառույցների միջոցով, հենց հիմա, այդ ինչ է բոզի անունը, բրիգադի հրամանատարին, հենց հիմա հեռացա, բրիգադի քննություն սկսի, ինչ ա եղել։ Եթե դու չես ասե, որ գան սենց պրավակացիա սարքեն, իմանալով իմ բռնկուն տեսակը, իմ խասյաթը, այն որ լարված ենք, եթե դրա վրա դու չես խաղացել, իրականում դու տեղյակ չես, օբյեկտիվ քննություն նշանակել դու, այդ բրիգադի սա գյուղը ոտի վրա է հենց հիմա, ես եմ կանես այս ճամփեն չփակել, ես խնդրել եմ, որպես հրամանատար չանեն այդ քայլը, քննություն նշանակի, եթե դու կապ չունես, պետք է ինքը չաշխատի ստեղ, ինքը չի կարող աշխատի, այս գյուղը իրան չի ընդունում, ինքը մտավ այս գյուղ, այս դուք չեք պատկերացնում, այս ինչ տեսակ սյունեցիներ են, այս սրանք սյունեցիներ են, ու Սյունիքում են, սյունեցիները, տեսա՞ց սյունեցիները ոնց որիդ կարի խալի մազին հական, տեսա՞ց, առավոտվանից ղրգել ես վրեկները, սարա, սա գիշեր չեն քնել, սա գիշեր այս ձորակներն ենք պահել, 10 րոպե չկացան քնենք բտիր վրեկներս, մենք անքունել ենք պահել, չեմ հնելու այս գյուղից, Նիկոլ, լսի, ես այս գյուղից չեմ հնելու, հիշ ինչ եմ քեզ ասում, այս գյուղը դառնալու կամավորական բաստոն, փակել եմ սաղ այս գյուղերը, գժվստում եք, չեք կարա, մենք արդեն գիժ ենք, մենք վրեժ ունենք լուծել ենք, ինչ պայմանավորվել ես, դու տար տուր, կարաս տուր, մենք համաձայն չենք քո որոշումները քաղաքական, ես ինչ ես անում, ամոթ չեք անում, արա, ամոթ չեք անում, արա, ես ինչ թաղայինի խոդեր եք անում, արա, երկա բրիգադի հրամանատարին ղրգում եք գցում եք ջեբներս, դες բրիգադի հրամանատարը կանչի պատասխանատվության այդ բոզին, որ զորքը ջուր չունի, կլուկնիկ է տալի, կլուկնիկը տալ կողքի որդդ, ջուր տու զինվորին, շոտ ու զինվորին, ղախպի տղեք, ասում են հակառակորդը տեն, տո բոզի տղեք հակառակորդի հետ համաձայնեցված եք անում, հակառակորդը իմ լայֆից պետք է իմանա ինչա կատարվում բանակում, նայա ձեզի փողը տվեց, ցուցումը տվեց, ցուցիչը տվեց, ոնց բանակին վերաբերվեք, դուք եք խոսում հակառակորդից, բանը հակառակորդը կիմանա լայֆով չանեք, այ ղախպի տղեք, հակառակորդը ձեր հետ մի ավտոմեջ գալի նայմա ճիշտ եք անում, խնդիրը թե չէ, հաշվեհամարները տալիս է ձեզ, բերանս չբացեք գանդոններ, Փաշինյան Նիկոլ, այս սախշաներից հետ ես տալի, այս հացակումներից ֆու ես տալի, նայեք ես ինչ եմ ասում, ֆու ես տալի, ֆասի հրաման ես տվել, նայեք ես ինչ եմ ասում, հերու պայի, հերու խաղ ինձանից, ես եկել եմ պետական սահմանն եմ պաշտպանում, ես հայոց ազգաբնակչությանն եմ պաշտպանում, կատարում եմ մարտական խնդիր, մենակ չասեք մարտական խնդիրը դե չկա, մարտական խնդիրը էսի պետք է տա, կգաս ում որ մարտական խնդիր եք տվել զինված ուժերի անունից, կգաս այդ տա ողին էլ հետդ կբերես, ըլը կտենա մեծ երեխուս այդ ինչ խնդիր ա դեր, այդ խնդրի կատարանան ինչ պայմանա ստեղծել։ Մեր երեխեքը դուխավորվել են որ մենք ստեղ ենք։
Սաղի կյանքին իրանք գիտեն, իրանք հոպարները, իրանք աղբերները իրանք կողքն են։ Ցանկացած դիրք այս հատվածում, այս ամբողջ պաշտպանական բնակչություն գիտի, մեծ ստորաբաժանումը նստած է։ Մենք իրանք ամեն վայրկյան մենք մեր տրանսպորտային միջոցով ստեղ ենք։ Բոլորը գիտեն այս երեխեքը։ Ցանկացած պահի մենք բոլորի կողքը կանգնած ենք, իրանք գիտեն հոպարները ստեղ են, իրանք չեն նեղում, ոգևորվել են, ծառայություն ուժեղացել են, բայց մեր երեխեքն են, արա։ Այ բլյատներ չեք ամաչում։ Հենց հիմա արեք տեսեք ինչա կա, փոխեք այս մարտավարությունը, փոխեք, չեք հանձնելու, արա չենք տալու, հասկանում եք, ձեզ ոնց բացատրեմ։ Փորձեք մեզ խփել, փորձեք, կարանալ մեզ խփեք, հալալները տղի։ Ես գիտեմ հիմա օպերատիվ կապով կապ եք տալու, ուրենց հատուկ ջոկատայները գան կոնկրետ այս դիրքի վրա մեզի տանեն, մենք գիտենք